Ցանկանայի ձեր գնահատականը լսել Հայաստանի մեդիայում բազմակարծության վերաբերյալ։ Եթե բազմակարծության մակարդակը ցածր է, պատճառների մասին կցանկանայի ձեզնից լսել, նաև մեր մեդիայում ատելության խոսքի և բռնության քարոզի վիճակի մասին, ինչ դինամիկա եք նկատում համեմատած նախորդ տարիների, աճի թե նվազման, և քանի որ ժամանակ ունեմ, կապված կարգավորող մարմնի լիազորությունների ընդլայնման, հա, ձեր առաջարկի մասով, ինչպիսի ձեր կառույցի կարողությունների զարգացում, ընդլայնում եք պատկերացնում, որովհետև նույն օրինակ նշեցիք ռադիոընկերություններից մեկին, չէ, տուգանքի մասին, երկու դեպքից մեկն էր, չէ, ոնց որ, այ երբ որ այդ իրական այդ դեպքը ես եմ տեսել և ծանուցել եմ։ Բայց մեր մոտ արդեն մենք խոսացել ենք, բացատրել վարույթը Ինչի մասին եմ ուզում ասել, երբ որ ասացի ու հետաքրքրվեցի, հա, ոնց ա լինում, որ չեք նկատել, հասկացա, որ շատ քիչ ժամանակ է հատկացվում, հասկանալիորեն, մի, ուրեմն ԶԼՄ-ի դիտարկման համար և շատ քիչ է հավանականությունը, որ հենց նման դեպքերի դեպքում կհամընկնի նաև մշտադիտարկման հետ, և եթե ևս ենթադրենք 40 լրատվամիջոց ներառվում է, պետք է գոնե 3-4 անգամ մեծացվի կառույցի աշխատակիցների քանակը կամ, չգիտեմ, տարբեր վերազինումներ լինեն, որպեսզի էֆեկտիվությունը բարձր լինի, նաև այս մասին ուղղակի դիտարկում։ Շատ կարճ, հա, ճիշտ եք, տեսեք, հանձնաժողովը ըստ օրենքի մշտադիտարկում է յուրաքանչյուր հեղինակազորված և լիցենզավորված ընկերություն ամսվա մեջ 5 օր։ Դա անում է տարվա մեջ 60 օր, չէ՞, մոտավորապես։ Ինչքան ինձ ներում է իմ գիտելիքները, հա, իսկ գիտելիքները շատ են, որտեղ մենք ինֆորմացիան ամեն տեղից հավաքում ենք, դա ամենամեծ քանակն է մշտադիտարկման օրերի։ Նույն Վրաստանում մեր կողքի, եթե տարով ես վերցնում, ընդամենը 30 օր է։ 12 օր Լիտվայում է, այսինքն ամսվա մեջ մի անգամ են նայում։ Ինչու՞։ Որովհետև այնտեղ քաղաքացիական հասարակության երևի զարգացման կամ այս խնդիրների լուծման մեջ ներգրավման այնքան բարձր մակարդակ է, որ ամեն ինչը գնում է բողոքներով։ Կամ բողոքներով, կամ հեռուստաընկերությունները, հեռարձակողները մրցակից են, չէ՞։ Նրանք բողոքում են մեկը մյուսից, որը մեր մոտ ընդունված չէ, որովհետև դա համարվում է գործ տալ, չէ՞, օրինակ, հա, տասնյակ այսպիսի դեպքեր կան, բայց ավել մշտադիտարկման մեխանիզմը մեծացնել չի կարելի, հա, հնարավոր չի, որովհետև այդպես դու կարող ես հասնել, հա, և հարյուրավոր մարդիկ պահես։ Խնդիրը նաև մեզ, հույսով եմ, կօգնի շուտով արհեստական բանականության որոշ գործիքները, հա, միգուցե, ճիշտ է, ճիշտ է։ Նա դա նաև կարող է օգնել սուրդոթարգմանության պարագայում, շատ լավ մի երիտասարդների բան կա, ծրագրավորողների, և նրանք փորձում են դա ստեղծել հենց հայերեն լեզվի բանի վրա, որը պետք կլինի ոչ միայն հեռուստաընկերությունում, այլ նաև դպրոցներում, չգիտեմ, իրավաբանական ծառայություններում, բժշկական կենտրոններում, շուտով այս խնդիրը շատ ավելի կհեշտանա, մենք կարծում ենք։ Ինչ կապված է բռնության հետ, օրենսդրություն, տեսեք, մենք շատ ժամանակ, քանի որ բռնության սահմանում չկա, հա, և մենք կամ էտիկայի հանձնաժողով ենք դիմում, դիտորդ մարմին, կամ մենք, ոնց ձեզ ասեմ, օրենքի շատ, ոչ կամայական, բայց սահմանային բան ենք կիրառում, հա, նորմեր ենք կիրառում, որը շատ ժամանակ կարա և չաշխատի, հասկանում եք, սա պրոբլեմ է։ Օրինակ, մենք այս վերջերս առաջի ատյանում պարտվեցինք, երբ որ տուգանել ենք մի հեռուստաընկերության ուղիղ եթերում սեռական հայհոյանքների համար, ամենակոպիտ։ Այն միտինգներն էր, որ, հա, բանի շարժումն էր, սրբազան թե մինչև այդ, թե դիմադրության, չէ, դիմադրության, որտեվ մեր մոտ երկար են, չէ, բաները գնում, դատական պրոցեսները վարչարարական։ Բացատրությունը գիտեք ո՞րն էր, շատ կարճ ասեմ, առաջինն էր, որ ուղիղ եթեր էր, երկրորդն էր, որ այդ հայհոյանքները տարափը ընդամենը 9 վայրկյան էր։ Այսինքն 9 վայրկյան կարելի է, եթե 12 լիներ, միգուցե չէր լինի, մոտավորապես ձեզ բանն եմ ասում։ Սա պրոբլեմ է։ Սա պրոբլեմ է, որովհետև նաև մենք ունենք խնդիրներ դատական ատյաններում, էլի եվրոպական փորձը, եթե ասեմ, վերջացնում եմ, այնտեղ մեդիա վեճերի համար վարչական դատարաններում հատուկ դասընթացներ անցած դատավորներ են։ Մեր մոտ ժամանակ դա չկա և մեր մոտ, օրինակ, կասեցումը ինչ որ հեռուստաընկերության նույնացնում են շինարարական կասեցման հետ։ ինչը լրիվ տարբեր բաներ է, այստեղ լիցենզիոն ընկերություն է եւ այլն եւ այլն, հա։ Այսպես ինչքան հասցրեցի, ասեցի, հա, ձեզ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես էի ուզում արձագանքի ժամանակ ասել, որ մենք այդ խնդիրն ունենք, որովհետև հա, քաղաքացիները չեն սիրում բարձրաձայնել խնդիրների մասին, դա արատավոր են համարում, բայց այս հնարավորությունները եւս մեկ անգամ օգտագործենք եւ մեր քաղաքացիներին հորդորենք խնդիրների դեպքում պատկան մարմիններին դիմել։ Օրինակ, այս դեպքում պատկան մարմինը կարգավորող մարմինն է, կարելի է խնդիրների մասին բարձրաձայնել, որպեսզի դրանք չկրկնվեն։ Նաև մի փոքր հարց էլ, վերջին, օրինակ, թիմ ընտրություններում արդյոք հանդիպել եք կողմնակալ լուսաբանումների կամ ոչ հավասար ժամանակի տրամադրման դեպքեր լրատվամիջոցների կողմից։ Մեր մեթոդաբանության խախտումներ չկան, հա, մենք բավականին ազատական ենք մեթոդաբանությունը մշակել եւ մի քանի տարի առաջ ինքը կոշտ էր, մեխանիկական էր, որը հնարավոր չէր պահպանել եւ ինչը արդար չէր։ Մենք մեխանիկական հավասարության մասին չենք խոսում, որտեղ մի քաղաքական ուժ կարող է շատ ակտիվ լինի, մյուսը ինքը իր նախընտրական շտաբը բանալիով փակած լինի եւ պահանջել ամեն մեկին հավասար ժամանակ տալ, դա սխալ է։ Մենք պիտի նաեւ հաշվի առնենք իր ռեսուրսը, մտավորական, հա, չգիտեմ, երիտասարդական հազար ու մի բան կա։ Այդ առումով շատ երկար չեմ խոսի մեթոդաբանության մասին, բայց ինքը շատ արդյունավետ արդեն 4-րդ թե 5-րդ 21 թվի ընտրություններից ենք մենք դա կիրառում ազգային ժողովի, շատ լավ աշխատում է եւ եթե մեր մոտ կա վերջնական եզրակացությունը, կարող եք մտնել մեր կայք նայել, շատ հետաքրքիր թվեր են, հավասարությունը քիչ թե շատ պահպանված է այն ընկերությունների կողմից, որոնք հայտը տվել են մասնակցելու, այսինքն իրենց նախընտրական հոլովակների գին են մեզ ներկայացրել, հա, հավասարությունը պահպանվել են եւ ընդամենը մենք մեկ վարույթ ունենք, երկու վարույթ ունենք։ Մեկը էտիկայի հանձնաժողով ենք դիմել, մյուսը վարույթ ենք բացել։ Չեմ ուզում այդ հեռուստաընկերություն անուն տամ, որը հեղինակազորված հեռուստաընկերություն է, որը հատուկ այնպես արեց, որ չմասնակցի, մեզ գին չտա, որ խորամանկություններ արեց, որպեսզի իր ամբողջ եթերային ժամանակը տրամադրի մեկ թեկնածուին։ Այսպիսի բան ունենք, հա։ Թագուհի Թովմասյան։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Դուք ներկայացնում եք հեռուստատեսության Ֆրանսիայի հանձնաժողովը եւ հանձնաժողովի գործառույթներն եմ ուզում կարդամ, որոնք որ սահմանված են սահմանադրությամբ։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովն անկախ պետական մարմինն է, որն ապահովում է հեռարձակող լրատվության միջոցների ազատությունը, անկախությունը, բազմակարծությունը եւ վերահսկում է հեռուստաընկերությունների, ռադիոընկերությունների գործունեությունը։ Բայց դուք ձեր խոսքում շատ ավելի լայն եւ շատ ավելի արդիական խնդիրներից խոսեցիք, այդ թվում եւ արհեստական բանականության միջոցով գեներացվող տեղեկություններից, որ AI-ի միջոցով կարողանում են իմ ձայնը սարքել, իմ վիդեոն սարքել եւ տարածել ու դառնամ ես